Ասում են Փաշինյանին անակնկալ է սպասվում Պուտինի առաջիկայում Հայաստան այցի այցով պայմանավորված, այցի ընթացքում, այցի սկզբում հենց ժամանմամբ պայմանավորված, իսկ անակնկալը լինելու է պատվիրակության կազմում Զատուլինի ժամանում, դե Զատուլինի մասով գիտենք բոլորը, հեռուստատեսողները էլ չասեմ, պատկերացնում եք տեսարանը, երբ Պուտինի ինքնաթիռից օրինակ, այնպես Պուտինից հետո, ախրանայից հետո իջնում է այդ նույն տրապից կամ հետևի տրապից Զատուլինը։ Չեմ պատկերացնում, բայց շատ ուզում եմ տեսնել այդ տեսարանը։ Շատ եմ ուզում տեսնել, ոչ թե որ ուզում եմ Զատուլինին տեսնել Հայաստանում, այլ ուզում եմ տեսնել ռեակցիան հայաստանյան իշխանությունների։ Կարող են մերժել, ասել չէ, օրենքը օրենք է։ Կարող են։ Փագա։ Կարող են, այ հենց այդ եմ ուզում տեսնել։ Հա։ Տեսնում։ Կհերիքի դուխները կամ իմաստ կա տենց բանանը։ Դուխը թե էլ ինձ թվում է կհերիքի։ Դուխով են, չէ՞ եկել։ Հա։ Բայց գլխարկի վրա գրված դուխով են։ Դե չգիտեմ հիմա։ Գլխարկն էլ արդեն էլ չի վաճառվում վերնիսաժը։ Օղիներն էլ չկա ոնց որ։ Ոչ մի բան չկա։ Բանաններն էլ չկա։ Ոչ մի բան չկա, արդեն ամոթ է։ Շնորհակալ եմ ձեզ։ Հայկական երկրորդի եթերում խոսքի իրավունքից այսօր օգտվեց Կարեն Քոչարյանը, մենք կհանդիպենք ցտեսությամբ։